Կան, չէ՞, մարդիկ, որ ասում են Փաշինյանին են ընտրում, քանի որ Փաշինյանի օրոք կա ազատություն, կարող ես իրան մոտիկանաս, ինքը պիրաշկի է ուտում, հասարակ մարդու պես է իրան պահում։ Էն ձևի ազատություն կա, որ սրան էս էլ եք համարում ազատություն, նորմալ է էսի։ Շնորհակալություն, Նիկոլ Փաշինյան ջան, ձեզ ազատ լինելու համար։ Այսինքն այդ մարդկանց համար ազգային շահերի պաշտպանությունը այդքան կարևոր չի, ինչքան այսպես կոչված ազատությունը, ու որ իրանք կարան մոտենան Փաշինյանին, ինչ-որ հարցեր տան ու հետները սելֆի անին, ձեզ համար էդ է ամենակարևորը, հա, թե ազգային շահերի պաշտպանումը, ո՞րն է կարևոր։ Դուք խի եք էմոցիաներով մտածում, դուք ե՞րբ եք հասկանալու, որ ազգային շահը բարձր է նույնիսկ քո ընտանիքի շահից։ Էդի ե՞րբ եք դուք հասկանում, էդի մինչև չհասկանաք, դուք պետություն չեք դառնա։ Ակաժների տող արեք, մինչև այդի ամեն մի հայի մեջ չնստի, մենք պետություն ու ուժեղ ազգ չենք դառնա։ Քանի դեռ մեր շահը, մեր ստամոքսը վեր ենք գնահատում ազգային շահից, մենք ազգ ու պետություն չենք դառնա։